Միցարգո Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, ինչպես պարոն Մելքումյան նշեց, միասին աշխատել ենք եւ 5 տարին մեկ օրենքով սահմանված է, որ պետք է վերանայվի բարձրացման կամ չբարձրացման կամ ապահովագրավճարների ավելացման կամ ոչ ավելացման հարցը այս տարի լրանում է եւ բոլոր վերլուծությունները իրականացնելով հետեւալ եզրակացության ենք եկել, որով նաեւ պաշտպանել ենք այս օրենքի նախագիծը, որ եղած ապահովագրավճարների ներքո այս ավելացումը կբերի ռիսկերը դեռ պահպանում է հավասարակշռման մակարդակում։ Այնպես չի, որ անընդհատ կարելի է բարձրացնել այդ ապահովագրավճարը առանց վճարները ավելացնելու, իսկ վճարները ավելացնելը բոլորս հասկանում ենք բեռը բանկային համակարգի վրա։ Նաև այդ վճարների ավելացումը եւ այս սահմանականակի ավելացումը կարծիքներ հնչեցին այստեղ պատգամավորների կողմից, որ պրոֆեսիոնալ գործառույթ է, թերևս երևի նաև պատվիրակվի խորհրդին, որի համար հույս ունենք նույն ձևով օրենսդրական նախաձեռնություն կլինի, որպեսզի կարողանանք այս քննարկումը տեղափոխել պրոֆեսիոնալ քաղաքական դաշտից պրոֆեսիոնալ դաշտ, որից գոգտվի ամբողջ համակարգ երկարաժամկետ ֆինանսական կայունություն համակարգի կարողանանք ապահովել։ Կարճ ամփոփելով, համաձայն ենք այս որոշման նախագծին, այս պահին ռիսկեր չի առաջացնում, կարող են գնալ այս ուղղությամբ։ Շնորհակալություն։